Շարունակենք վանացանեն մեր հաղորդումը սիրելիներ, տակավին ցեզի է դենցանի հաղորդավար Գևորգը Վարդանը և ուրին մեր ստուդիոները ներս մեծ ուրախությամբ անգամ եւս կյուրընկալենք մեր շուգան ծրագրի հանցնախումբի անդամ Գեր Վասկեն Բեկերը ճանապարհի եկածեք Բարլուիս բոլորի ինչպես եք լավ Պարկաստծո, ուրեմն մենք խոսինք ամեն բաներից մեկ քիչ կսենք, որ արդեն երկրորդն է, որ դեղի դյունը եւ արդեն փոխանցած էինք նախորդ մեր հանդիպումին, որ ասիգա կրեթե ամսական թուրությամբ ասենք պիտի ըլլա։ Հիմա նախկինի մասին խոսենք, առաջինի մասին, որոշ արժևորում ունենք, ինչպես էր։ Մենք գիտենք, որ բավական հաջող ընթացավ ցայնը իր լայվ հաղորդումով, ուղագի հաղորդումով նաև ներկայացուց շուգան գրպակներով, մտնոլորդով։ Մեզ ինչ կրնակս է ցեզի համար իբրև հանցնախում, որքանով այսպես ինչպիսի հաջողություն մներ առաջինը։ Ուրեմն մեր սպասածեն ավելի անշուշտ։ Մենք հարցաթղթի գալ բաժնած էինք վերջին վարյաններուն բոլոր մասնակցողներուն, որ նայենք մեր թերությունները սկսելու համար, և ընդհանրապես եթե թերություններ գանասելով, ուրեմն հարցաթղթիկը մեր սպասածեն շատ ավելի էր, զուտ քաչալերական էր եւ անշուշտ թերություններում ապահովում էր պրակտիկ թերություններով, այսինքն գետնի վրա կորզնական բաներում ապահովումներ կային, բայց ընդհանրապես բոլորն ալ շատ լավ ծևով դպավորված էին, անշուշտ թիվը հսկայական էր, թե մասնակցողներու, թե եկողներու եւ ներկայացնող թիվը Ադի է որ դպավորիչ էր եւ առաջին անգամ լալով դարբերություն մգար, որ հիներեն դարբեր բան մներ այս մեկը, նոր բան մներ ասելով, այդ միտքը գար եւ անշուշտ բոլորին վրա թղթիկին վերջավորության մեր քրությունը ավելացված էր, որ մենք այդ մեկը չէինք դրած վրան։ Տերևս իրար դեսնելով կամ իրար հարցնելով այդալ ավելացած են, անպայման գուզեին մասնակցել։ Ադի շատ մեծ լավ արդյունք մներ կոնե մեզի համար, որ տեսնենք ինչ վիճակի մեջ ենք, կոնե քաղուտն ա լսենք, Բուրճամուդի գետրոնի մեջ ենք մենք եւ բոլորն ալ հայ էին մասնակցողները, անշուշտ եկողներուն ալ 99-100 հայ էին, քանի որ մենք Լիբանյան շրջանագի վրա չէինք ծանուցած, ի բացարյալ ծանոթներ իրարու լուրդված էին։ Ես ուտ հայկականեր ասենք։ Այո, այո։ Հիմա այո, մեր շուգան այդպես։ Հիմա ասենք որ առաջին ասենք հանդիպումին, առաջին շուգային իրենց մասնակցությունը բերին քանի 77-ը սեղան ունեին։ 77-ը, ասես 77 ասենք անհատ կամ չէ, մոդավոր, այսինքն 70 անհատ կամ հաստատություն։ Հաստատություն, այդպես ասենք, այո, այո, որ երկու սեղան։ Երկու-երեք սեղան գային։ Այո։ Շատ լավ։ Հիմա այդ անցերուն ասենք որ անոնք որոնք դերևս տեղյակ չեն, արիթ ունեցան, թող արիթը չբացնեն այս անգամ կոնե ներկա ալալու, որովհետև իսկապես վեցավ։ Ճիշտ է, մենք նախաբես ասկերած շուգաներ գազմագերված է Բուրճամուլի դարբեր շրջաններում, չեմ գիտեր ինչու այս մեկը քիչ մտարբեր մտնոլորտը ստեղծեց։ Գերեւի իմ դպավորությունս այն էր, որ արիթ տրվեցավ մարտոց, որպես իրենց արդատությունները ներկայացնեն։ Հիմա երբ որ գխոսինք անձնական նախաձեռնություններու մասին, ծերնարգություններու մասին, փոքր ծերնարգություններ, small business-ներու մասին եւ որ գխոսինք։ Եվ գտեսնես մարդոց ուրախությունը դեմքին, որ սեղան ունին, գիտեք, եւ այդ մենք ես անցամ դեսա այդ ուրախությունը իրենց դեմքին, այդ քոհունագությունը, որ դրամը գվճարե իրենց մեկը կնե, իրենց համար գիտես, ադիգա անգախ որ նյութականին պետք ունին իրենք, նայev այդ քաչալերանքը, որ նայev իրենք ալ խանտավարվին եւ նորեն աշխատին։ Այդ իմաստով որքան հաջող դարձավ այս ծերնարկը։ Գիտեք, մեկ մասը մասնակցողներուն բարձրապես կուզեին ծանոթացնել իրենց ունեցածը, իրենց պատրաստածը, իրենց շինածները եւ ձախելու նպատակով չէին մասնակցիր։ Բարձրապես կուզեին դերմը շահելու։ Այո։ Դերմը կուզեին և դեսեք ասելով եւ գարկ մխանութներ, խանութ չեմ ասպարակային գրբակներու բարակային գարկ անցեր եկան ասելու, որ ես ճիշտ եմ, ես չհանեցի, բայց ես շատ ուրախ եմ մասնակցելով, քանի որ ծանոթացա հանրության, ծանոթացուցի իմ ունեցածս եւ հաջորդին ինձ քաչալերով ավելի պիտի ելա ասելով, եւ գարկ անցեր ասին դարբեր դեսագի աբրանքներ պետք է որ բերեն։ Քիցան հիմա շուգան ինչ է, բանջ ինչ է հիմա, որ քիցան բանջ ինչ է։ Ճիշտ։
Ընդհանրապես, բայց բոլորնա կոհեին։ Իսկ ինչ կվերապերի տեխնիկ հարցերուն, հիմա դեղը ընդրության մասի մենք առաջինը մաստերմոլի մեջ էր, երկրորդ ինչ համար նոր են մաստերմոլի մեջ։ Այո, մեծամասնությունը փապակեցան, որ նույն դեղը, կոհեին դեղը, անշուշտ։ Օթի բարակային ալ թվական երբ ճշտեցինք, մենք հիմա որ մայիս 8-ը գրլագոր։ Ինչ ցուրտ էր այդ օրը, Աստվածի, ինչ ցուրտ էր այդ օրը։ Նկատի առնելով, որ մեր օրը ամբախտ էր այդ օրը եւ գրալա նորեն այդպեսի բանի մհանտիբինք, ասի կոց դեղ թողլա, կոց դեղ թողլա, այս անգամ ալ այդպես ենք, բայց հաճ Այո, այո, ինքը շրջուն է ծրակիրը, առաջին մեր նպատակը շրջուն շուգայեր Բուրճամուտի մեջ, հաջորդի մասին խոսած ենք, ընդհանրապես Բուրճամուտի թաղամասերը մեկու մեջ է, որ պիտի ենենք, բացօթյա պիտի ելլա այդ մեջը։ Տեխնիկի մաստով խոսենք, քիչ մը այսպես ինչ որ քիչ առաջ կսեիք, որ հարցաթերթիկներում մեջ մարդիկ որոշ ագնարգություն, մասնագիտներու բարակային, ինչներ կգարձեք, որ անցյալ անգամ գադարեցիք, բայց այս անգամ ավելի բարելավված ձևով պետք է լադիկա։ Չեմ գիտի, դրանից էլեկտրագանության հարցը, կամ յուրաքանչյուրին սեղանի դեղի հարցը, ինչներ որ այսպես մանր մունր դժվարություններ, որոնք արդեն պետք է վստահեմ, որ հարթեցիք արդեն այդ դժվարությունները եւ քիչ մը ավելի կազմակերպված պիտի ներգայանա մեր շուգան այս կիրակի։ Այո։ Փորձառությունը գսորվեցնե, չէ՞, Անգերվասկեն, այո։ Գարկ մը դեղեր, օրինակ քիչ մը անց կնեղեր իրենց արջև, նեղություն գլարգոր, երբ որ քեղարվեստական հայդակիր եղավ վարը, թիդողներու մաս մը արջևն արկել կեղածային եւ անցքի դժվարություն գար, օրինակ համար, հոն է որ նեղությունը սկացին ընդհանրապես եւ ադի փոխեցինք ձևը, փոխեցինք դեղերը, անշուշտ միշտ բոլորին դեղերը պիտի փոխենք, մենք առաջին գիծ ունենք, երկրորդ գիծ ունենք, մեզի համար շուգան բոլորի շուգան է, նման ընդածք դարածքը բոլորի շուգան է, այդ նպատակ ունենալով շատեր ուզեցին նույն դեղը բահել, մենք որոշեցինք ովև մեկը նույն դեղը չի բահենք, այդպես է բոլորին դեղը փոխվեց, այո այո այո, բացարձակվեց, բոլորին դեղը փոխեցինք, քանի որ մեզի համար բոլորը նույնն են, բոլորը հավասար են, այո, ասենք այն որպեսի նախաբադություն դված չլակ մեգում է, մեգը չնեղացնելու համար փոխեցիք ուրեմն բոլորին դեղը։ Չնայած այսինքն որը պիտի կա մեջ, այսելուները անպայման որ պիտի անցնի բոլորին կովեն, բոլորին կովեն, չի գտնալալ որ մտնես երկու հատ դեսնես եւ ես դուրս եկես, այսինքն բոլորը սալկացինք, բոլորը սալ դարձան, այո այո, իմեզի հետաքրքրող եւ ոչ հետաքրքրողները որ դեսնենք, ճիշտ, այո, մենք արդեն խար ընթրած ենք, եթե ուշադրություն ունենք, նույն ձևով պիտի որտեգրենք, որպեսզի այսինքն ուդելիկը, կովը ցերային աշխատանքը, կովը գարգանթագը, կովը կովը ներողություն հերացայինի, ինչ գիտնամ արդատություններ եւ այլն, գիրկերը, գիրկերը ամեն ինչ, այսինքն խար ընթրած ենք եւ առավել ուդելիկի բաժինը քիչ մը վառ ընթրած ենք, այս բարակային քիչ մը ավելի ուդեստեղենի բաժինը, որ վառը հատկացված էր, ավելի միտի ընդարձակվի քիչ մը, ավելի աշխատանք տարինք այդ մեկին վրա, եւ թիվերնից շատ ցան, անշուշտ, այո այո, ուրեմն այսօր գրնամս էլ 3 գիշեր վերջին ավելցածնալ գա, 117-ը սեղանի մասին կխոսենք, 117-ը ու պիտի փավեք ընկերվասկեն մաստերմոլի մեջ, չէ, կարդեսը շտկած են, նման մաստերմոլը պիտի կորզած են, չէ, պիտի չի մտավ հարգը, բայց յեդեվի գոմերնալ փոլոր պիտի կորզած ենք, նման հարգը։ Հիմա այսպես էր, ասեմ որ առաջին մենք մուտքը գմտնես մաստերմոլի, այսպես հիմա ասանք կկոցենք դեպի յեդեվը, դեպի յեդեվը, մինչև դուրսի յեդեվի տուրերը մի դերտանք, այո, շատ լավ, ուրեմն 117-ը սեղան, 117-ը սեղան եղած է, այո, մեր կողը։ Նորություններ ինչ կան, նորություններ ասեմ, դեսակներու իմաստով, չէ, նույն ծևի բաներ են, նորությունը այն է, որ անջարեն մասնակցողները պիտի կանաս բարակային, այո, անցյալ անգամ չգրցան խեղճերս, օթի աննպաստ պայմաններ ավելցան մեր ցանկին վրա, որ իրենք կփապակեինք, բայց անցյալ անգամ չգրցան մասնակցողները, մենք էլ փնտրեցինք, ճիշտ, մենք էլ փնտրեցինք անջարեն, եւ բավական լավ ծevo պիտի ներգայանան այս անգամ, ադի նորություններ էլեկտրագանության մասին ասիր քիչ առաջ, դժվարություն չէր այդ մեկը մեզի, քանի որ մաստեր մոլի ասենք վաճառական սենդիկան կամ հանձնախումբը որ ունին, իրենք դրամատրած էին ամեն ինչ, անշուշտ բաղակներն ալ իրենց կովեն էին, security իմաստով շատ լավ էր, նորեն իրենց շնորհակալություն հայտնենք, այս անգամ ալ նույնն է ծևը, իրենք պիտի դրամատրեն էլեկտրական հակաբեդություն, արդեն մենք հայեցի թիմակիցը հակաբեդության հանձնախումբ ենք, աճակցությունը արդեն մեր գրնակը իրենք են, այո,
Ամեն մոմե։ Իրենք ակող էին վստահում այս ստեղծված մտնոլորտը, նաև Բուրչամուտ հաջախողներու ասենք թիվ ադալ գոկնե, չէ՞, այսպիսի շուգաներ գոկնեն, որ մարդիկ տարբեր շրջանները նաև Բուրչամուտ կան։ Այս անգամ արաբներու թիվն ալ հատկանշական է, այսին հետաքրքրվողներ, հարցնողներ։ Ոչ մասնագետ։ Չէ, չէ, մասնագետ չէ։ Չենք տված։ Առաջարկներ եկան։ Բնական է, բայց պիտի բաղվի։ Ճիշտ։ Այո, մասնագիտսելով, այսինքն եգողներ, այցելուներ ու թիվը շատ դիտել այս անգամ, քանի որ եթե ուշադրություն ունենք, արաբերենով ալ հայտարություն տրենք մեկ ճամփան, Բուրչամուտի մեջ լալով, անցյալ անգամ ալ նույններ վիճակը, որ թաղեցիներ շրջանի մեջ բնակողներ, բնականաբար որ ուղվեցան եւ եկան, այս անգամ աշխատարողությունը ավելի մեծ է, ինչ որ գսկանք մենք։ Շատ լավ։ Կարոշտության իմաստով ասենք, որ ինչպես որ գսեք, արդեն փողոցի վրա գերեվի, գերային ցանցի վրա ունի մեր շուգան, անպայման լայքրեք այդ էջը, որովհետև վստահ եմ, որ լայվ հաղորդումներով պիտի ցույց տան թե լիբանանահայերուն, անոնք որոնք հոսքը գտնվին, թե լիբանանեն դուրս, որպեսի մարդիկ ծանոթանան թե լիբանանահայերու փոքր ասենք ունեցած ծերնարգություններուն, նաև ստեղծված մտնոլորտին, որովհետև բոլոր ժամանակներն ավելի լիբանանահայություն այս մտնոլորտին պետք ունի, քաչալերանքի պետք ունի, որոշ ներդրումի պետք ունի, նաև դրամական որոշ ասենք աբահովության պետք ունի մանավանդ այս օրերուն։ Եկեք քիչ մնալ ադիմաստով, որ փոքր ծերնարգություններ ունեցողներուն համար որքան կարևոր է։ Ես գիտեմ անցամբ մամաներ, որոնք բայուսակներ ցերակորդ շինածային, գարգանտակներ, գշինեն շատ համեղ, թե մասնակետ եւ թե ասենք ոչ մասնակետ, նաեւ իր տուն իր աշխատանքն է ադիկա, բայց շատ համեղ կպատրաստ է։ Եվ այդ գումարին պետք ունի, որովհետեւ մենք կհավատանք, որ այդ գումարը միշտ ալ կքաչալերենք, չէ՞ Վարդան, գսենք որ ծեր նվերները մեծ հաստատություններ են, մի քնեք, ոչ թե որ մի քաչալերեք, հոնգե քնելու փոխարեն թիմեցեք մամայիմը, ծնողքիմը, հորմը, իր ցերկով աշխատած է, եւ այդ գումարը դուն պիտի կա, դունի ճաշ պիտի ապահովի, կամ իր զավգին դպրոցական պիտի ապահովի։ Այո, անշուշտ այս մեկը, եւ անցյալ անգամ հադուկ բան մգար մեր կովը, ուրեմն վերջին շաբթվա ընթացքին մեր ընկերները մեկ առաջարկեց անցի մասին, որ կորձմ ունի եւ շատ լավ չէ վիճակով, առաջարկեց որ բերենք եւ հոն դեղ դանք իրենսելով, չեմ ուզեր անուն տալ, ուրեմն արդյունքը ասեմ, որ անցյալ մեր ցերնարգեն հետո եկավ շնորհակալություն հայտնելու, որ մեկ ամսվա ապրուստա։ Եվ ասի մեզի կողնակություն պատճառեց, եւ այս անգամ առաջին անգամ մենք իր անունը առաջարկեցինք, որ անպայման պետք է ներգրավել լասելով։ Կարևոր է, չէ՞, դեղ դալը կարևոր է, անշուշտ դեղ դալը։ Եվ միջ այդ նկատի ունենք, որ մեր այսին շուգային ընթացքին մենք միայն փորձենք մեր հայ երդասարտները քաչալերել եւ կովերնիս հավաքել, որովհետեւ կորզի արիթը լա իրենց ալ, այդ մեկն ալ նկատի ունենք, միշտ ուշադիրենք, որ հայ է լա շրջանի երտալ կալու համար, այդ ալ ուշադիրենք, ճիշտ, անշուշտ քաղաքապետարանը քիչ առաջ սինորեն, մենք ներսի ապահովության մասին խոսեցանք, գիտեք որ լոգիստիկ ձևով մենք մինչև մեր շուգան բացվի արդվա ժամը 7-ին, մինչև ժամը 11-ը արդեն քաղաքապետարանի պաշտոնյաներն է, որ մեզի ճամփաները արիտ կուտան, որ կարանակ կորզածել մեր ուզածին պես, որպեսի օգտակարձել մեր ուզածին պես։ Հավանաբար ինչ որ պետք ունենակ սարկերու իմաստով, նույնիսկ քաղաքապետարանը պիտի հասցնի ճամոդի։ Ամեն ինչ որ աթորներու բարակային, այո, սեղանները կբարձենք, որպեսի նույն ցևի պասարը լա բոլորին համար սեղանները։ Շատ կարևոր է, դես որ իմ սեղանըս բզդիկ է սեղանը։ Մեր սեղանները բզդիկ չեն, 180 սանտիմով 80 սանտիմ են, նույնն են, այո, ծածկոցով դրամատրելի են բոլորին, բոլորը հավասար ասպարակային։ Վիդիկամ քեղարվեստական բաժին մնալ ունի։ Այս տարի գսամ։ Չէ, այս անգամ դպրոցները քիչ մի խճովված լալով, միայն մեկ դպրոց ունենք, որ պիտի մասնակցի, ադալ Վահան Թեքեյան վարժարանն է, որ պիտի մասնակցի, մեզի մոդիգի արդեն դեղը, ունենք Հոմետմենի ֆանֆարը պիտի մասնակցի այս անգամ, ադի գանուխ պիտի լա քիչ մի 11-ի փացումի ժամերուն է, որ պիտի լա ֆանֆարի ներկայությունը, ունենք համասկայինի քեղարվեստական դպրոցները ունենք, Կայանե Բարախումբը պիտի մասնակցի, Դավիղը պիտի մասնակցի մեր կովը, առավել ունենք մենք թիմեցինք Սետո Բաղդասարյանին, որպեսի
լիբանանյան արումով ասենք ինք ծանոթ է այդ բաժնին եւ մեզի առաջարկներ ներգայացուց մեզի բիդիկա Հրաչ Կայզակյանը, բիդիկա Հարութ Աջեմյանը, բիդիկա Ռաֆի Թավիթյանը, ուրեմն Աջեմ բացի բաց սանցությունը բերեն։ Այո։ Սետոինետ, այո։ Սետոին առաջարկով էր այս մեկնալ արդեն։ Ավասիկ նորեն արիթմը երիտասարդներով, որպեսի փեմ ունենան այս անգամ, եթե ոչ ասենք սեղան, կոնե փեմ գունան այս պարակային։ Լավ, ժամերը հիշեցնենք ընկեր Վասկեն եւ ագա դեղ ունի թե կոցեցինք շուկա։ Չէ, դագավին դեղ ունի։ Դեղ ունի, եթե մեկը հիմա վերջին վարգյան մտածեց, օրինակ լսեց եւ ասա որ ես ալ գուզեմ մասնակցել։ Գրնանք դրամատրել։ Գրնանք դրամատրել դեղ։ Ուրեմն Գան գրնակ վանացային գափիլ մենք ցեզի գուտանք հերացայինի տիվերը։ Թիմադեդրի էջը շեշտելով գշեշտենք։ Մեր շուգան հայերենով գրված եւ հայերենով գրված չէ։ Հայերենով գրված մեր շուգան է։ Այո։ Լայքրեք էջը որպեսի գարենակ յետքը, անոնք որոնք թե բիդի մասնացին եւ թե գուզեն որպեսի մարդիկ իրենց արդատությունները դեսնեն, թող լայքնեն։ Չէ, այդ ալսեմ, չէ, անոնք որ գմասնացին գոր մեր շուգային եւ իրենց արդատությունները, ուրեմն մեր շուգայի լոգոյով արդեն նկարներ պատրաստեն եւ մեր էջերուն վրա կդեղատրեն, եթե ուշադրություն, այո, իբրև ցանցում անշուտ մեջ Լոն օրեն ժամերու կծով գուզես ասեմ ժամը 11-ին մինչև 7-ն է այս գիրակի մայիս 8-ին 11-ին 7-ը ժամերը Շատ լավ բացում այսինքն պաշտոնական չէ պաշտոնական բացում չէ սովորական բացում է մենք ժամը 9-ին արդեն ներկա գրլանք որպեսի սեղանները շտկեն եւ պատրաստ լանելով չի մոռնամ միայն հիշեցնեմ որ այս մեկը Բուրչամուդի հայեցի թիմակիցը բահբանելու համար է որ գնենք որ քաղաքավարանի աճակցությամբ եւ գրնակ կենալով այդ այ այ իրենց հովանավորությամբ ասենք նաեւ զորակցությամբ այս պարակային կարեւոր է որ Ուրճամուդի թիմակիցը պապանվի գկարձեմ որ լավակույն ծևերեն մեկներ այս շուգան եւ իսկապես շատ հաջող ընթացավ եւ այն հույսով ենք որ գիտենք կհավատանք որ այս կիրագի եւս նույնքան եւ ավելի հաջողությամբ պիտի ավարտի իսկ Քիչարած որ գխոսեին քալիկ ծրակիրներում մասին փածոթյա ասիկ որ պիտի ենենք օրին գխոսեինք երկշապաթյա դրությամբ հիմա հստակ չէ չէ որ այսինքն ինչ ժամանակ էսի որ ժամանակա շրջանին պիտի ըլա ինչպես ինչպեսի ժամանակա հատվածով պիտի դրությամբ ենք բայց քիչ մոտ դժվարություն կա որ հանցնախումբը գարենանք հասնել ամսական դրությամբ էսելով ադոր համար մեյուգես ամիս ըրինք ասպարակային դարբերությունը Պատսյոթիայի բարակային եւ շրջուն շուգայի մասին շատ առաջարկներ գուկա դարբեր շրջաններում էլ ունենք, բայց մենք դագավին հոսենք։ Հիմա հոսենք, հիմա գույմա հոսենք, Բուրչամուդի հայեցի թիմակիցի բահապաման աշխատանքն է որ կդարվի։ Այնպես որ ռուսերներ մենք կհանձնարարենք, կքաչալերենք, որ անպայման հանդիպի, եթե նույնիսկ փամը պիտի չկնենք։ Ասենք որ լավակույն դեղն է որ ծեր երեխաներով, ընտանիքով Այցելեք, ինչու՞ չէ երեխաներուն գարգանտակ քնեք, քաչալերեք այդ ծնողներն ու երիտասարդ երիտասարդուիները, որոնք աշխատած են եւ գսպասեն, որ դուք կնահատեք այդ աշխատանքը, քնելով իրենց մե։ Եթե նույնիսկ ես որովհետեւ դեսա երիտասարդներ, աբարանչաներ ու դեսակներ, մագեր ու ելեք, ինչ գիտեմ, մեր վաշնագիցնալ ու ներսեղան մի եւ գիտեք ինչ էր հետաքրական անգերվասկեն, որ յետքը անոնք որոնք դիտեցին, դուրսեն Հերացայները ստացած են, ես լսեցի, որ ապսպրանքները ստացած են։ Դուրս են։ Ճիշտ, ճիշտ ադի, ադիկա դույնը մենք մտածեցինք երբ գացինք, այսինքն ճիշտ այդ օրը պիտի քնես, քնես ինչ քնես, բայց միշտ մտքիդ մեջ կունենաս ամեն մեկ գրբակ, որ գա անտիբիս, ինչ արդատություն ունի եւ այլն, անոնք բոլորը միտքդ կմնա եւ օրին եթե պետք ունենաս, գիտես ուր երթալ, որուն դուրս զառնել։ Այդ ամենակարևորն ինչ որ արդեն բացման խոսքիդ մեջ այն է, խոսքիդ մեջ ասի, որ մարդիկ կգացին ոչ թե միայն ձախելու, այլ իրենց ունեցածը բարձրապես ցևով ցուցադրելու, մարքեթինգ անելու, կարողությունը անելու իրենց։ Եվ այդ կարողությունը ըրին եւ շահրի հիմա օրինակի համար ավելիով վստահ։ Անշուշտ։ Գիտեք, դարբերություն ունալ գա, որ ներ այս անգամ ունինք լման դարբեր, որ այսին օրիգինալ բաներ, որ մարդիկ չեն համարցակած մասնակցել այս անգամ երբ որ դեսան ինչ էր արդյունքը ադորվա իրենք քաչալերվեցան որ ցուցադրեն իրենց ունեցածը ասելով ճիշտ հիմնական հոներ մարդիկ կլսեի հոն եղած ատենիս կլսեի որ լավ է մենք կալ անգամ գրնանք մասնակցել գիտես երբ որ նորություն է մարդիկ քիչ էր դերևս ռիսկ առնելու այդ գիտեք պատրաստակամություն ունին կամ կա քաչություն ամեն մարդու համար չէ
այդ կաչությունը արնողները հավասիկ հիմա պատճառ եղան, որ ուրիշներ կաչալ էրվին, իրենք ալ ներգան է, վստահեմ, որ այդպես պիտի լա։ Ասենք, որ նաև ուտելիքներու գրբակները շատ են, ասենք, ոչ միան ձախել, նաև բարձապես կրնակ հոն ուտելու իմաստով, այդտեղ, որտով ես գիտեմ, որ բզդիկները մտած տեղեն են, ուտելիք պիտի ուզեն։ Լավ, մենք ալ ուզեցիք, մենք ալ ետքը, մենք ալ Անոնք որոնք մեր շուգակը մտնեն, իրավունք կունենան նոդայի դեմը նոհանցնելու։ Արդեն չես դիմանա։ Վստահ եմ, որ գորեգի, պոպկորնի, այդ բոլոր երեխաներու ինչ որ գստինեն, կկաչալ երվին, այդ բոլորը պիտի ըլլա, չէ՞։ Այս անգամ այո, ադալ նկատի ենք։ Լավ, Գերվասկեն, մենք ուրեմն մեր ունգնցիրներուն պիտի ասենք Կիրագի, այսօր առաջ ժամը 11-ին մինչև երեկոյան ժամը 7-ը Master Moli մեծ սիրելիներ, կսպասենք ցեզի, եկեք կաչալերեցեք փոքր ծերնարգություններ ունեցող եւ ինչու՞ չէ հաստատություններ, քրատարաններ, քրախանութներ ունեցող բոլոր ասենք հաստատությունները։ Մենք փակենք վերջին խոսքներուն գնդիրներուն։ Հիմա որսի քրատարան Կիրկերու երեք մասնակցողները մեկը որ Կիրկեր բերած երկ վաճառեր, ուրեմն սա այս անգամ հադուկ տարբեր Կիրկեր բի Բահանջ կարասավ, ուզեցին, որ հետս չէի ունեցած, այո, հետս չէի պերածսավ, հադուկ հիմա որսի կիշեցի այդ մեկը, հադուկ Կիրկեր ուզեցին ասավ, ուրեմն ասի ուղությունը փոխեմ և թեպե ատկոմ ալ երտամսելով, և երկու Կիրկ ծախողները այս մեկը լսեցի, որ կորզածված Կիրկ ծախեն, անշուտ համասկայինի մասին չեմ խոսիր, համասկայինը իր գարկին, այո, հայկնի կրադունները չեմ խոսիր, գատոյոգոսարանը չեմ խոսիր, Գատոյոգոսարանը կմասնակցի, անշուշտ այս տարի, ինչ տարի գարի գսեմ այսօր, մեր հանրադանոտ կրադուններն ալ բոլորն ալ կմասնակցի, Կիրկերու բարակային ալ որ կմասնակցի, որ նորեն բահանջ կա, որ բահանջ կա, այո, ճիշտ, այդ մեկն է, հետաքրքրական է, անպայման վստահ պիտի այցելենք, այսինքն Գիրագի, մենք վստահ պիտի այցելենք, դուք կարելի այցելեք, դա այցելեմ, քանի անցյալ անգամ Ուդելիք չեր մնացած։ Այո, գրբակները վերջացած էին իրենց ուդելիք։ Մենք մինչև հասնինք Վանաձայնով, գիշեմ Քևոն ինձ ասավ, մինչև գեսոր արդեն ուդելիքները գրեթե սպառած էին։ Հիմա կոնե այսպես մասնագիտներն ալ որոշ չափով գիտան քանակը, թե որքան ուդելիք պիտի գամ հրամցնելու այս պարակային։ Շատ լավ, բոլորին վարձ կգադար, վստահ որ հանցնախումբի բոլոր հիմա դուք հոսեք, հանցնախումբի մնացյալ անդամներուն ալ վարձ կգադար գսենք և Բարի վայելում անոնք, որոնք պիտի այցելեն։ Ձեզի շնորհակալություն հայտնենք Վանաձայնին, որ առիթը դրեք մեզի, որ հանրազանուտ դարձնեք մեր շուկան, ասենք, ասպարակային։ Մեծ ուրախությամբ։ Շնորհակալություն սիրելիներ, ցանի հաղորդավար Գևորգին, ձեզի հետ էին Վարդանը Հուրին և մեր շուկան ծրագրի հանցնախումբի անդամ Ընկեր Վասկեն Բեկերեջյանը։ Մնացեք Վանաձայնի ու գնդիր բարի շաբաթ։